Սուտ տերտերը։ Հայկական ժողովրդական հեքիաթ։ Մի մարդ գնում է հարևան գյուղում տերտեր դառնում։ Գյուղացիք դրա ժամ պատարագը հեչ չեն լսում։ Երբ էլ ժողովուրդը ժամ է մտնում, տերտերը իբր թե ժամն ասել պրծել է։ Օրհնյալ լինեք էր ասում ու ճամփու դնում մարդկանց։ Մի մարդ մի օր ընկերներին ասում է. «Ես ժամի ուսմունքից հասկանում եմ։ Մեր տերտերին փորձելու համար կդառնամ սուտ մեռել։ Ինձ տարեք դրեք ժամը, տեսնեմ տերտերը մեռելի կարգը ինչպես պիտի կատարի»։ Ընկերները դրան տեղափոխում են դագաղի մեջ, վերցնում, տանում, դնում են եկեղեցում։ Գիշերը տերտերը գալիս է, որ մեռելի կարգը կատարի։ Ուտուկի մեջ կրակ է լցնում, խունկը դնում մեջը, կանգնում մեռելի ոտքերի կողմը, բուրվառի պես տանում բերում, մի կողմից էլ երգելով ասում. «Էրթամ Սամսոն, գամ Տրապիզոն, ալելույա»։ Ոտքերի կողմից գնում է գլխի կողմը, ասում. «Գնացինք անապատ, կերանք կանափատ, օրհնված հող ես, հող դարձի, անշարժ եղիցի։ Գնացինք դարման գեղ, գինին բանեցրինք ջրի տեղ, շեն կերար էն գեղ, օրհնված հող ես, հող դարձի»։ Նորից գլխի կողմից գալիս է ոտքերի կողմը, ասում. «Օղորմի Շամոյին, շմրդողին, ամբարի տակի քոռ Ակոյին, օղորմի ճամփա շինողին, առուները հանողին, կամուրջներ կապողին, օրհնված հող ես, հող դարձի, անշարժ եղիցի»։ Սուտ մեռելը չի կարողանում ծիծաղը պահի, դագաղի մեջ փռթկացնում է։ Տերտերն էլ բուռվար պուտուկը պարսատակի պես պտտում է ու տուր թե կտաս էդ մարդու գլխին, տեղն ու տեղը սպանում է, տանում թաղում։ Սուտ մեռելի ընկերները գալիս են, տերտերին հարցնում. «Տերտեր, մեռելն ի՞նչ արիր»։ «Տո ձեր մեռելը սաղացել էր, ինչ հալով նորից մեռցրի, տարա թաղի, հոգիս դուրս եկավ»։ Այսքանը, կհանդիպենք հաջորդ անգամ, բաժանորդագրվեք։